ես Նուբարաշենցի Սամբուլ Հովանեսյանն եմ, Նուբարաշենի բնակչուհի։ 14 թվականին, երբ Վալերի Օսիպյանի երկրորդ որդին մարդ էր դանակահարել, այդ ժամանակ Վալերի Օսիպյանը Նուբարաշենի բնակչուհի Անայի Դեմուրճյանին ախրքյալակի բնակիչ իբր իրավապաշտպան Խաչատուր Մարոզյանի միջոցով բերեց և իմ սեփականացրած պատը սեփականացրեց Անայի Դեմուրճյանին։ Այս 5 տարի է պայքարում այս գործի վերաբերյալ, ու այդ մասին տեղյակը նաև մեր վարչապետը, բոլոր իրավապահ մարմինները, քանի որ Անայի Դեմուրճյանը կատարել էր մի փունջ հանցագործություն և այդ կոռուպցիայի շղթան ես տվել եմ բոլոր իրավապահ մարմիներին, ու տեղյակ են իրանք։ Ես այն ժամանակ, որ դիմել եմ քաղաքապետարանին տունը սեփականացնելու, ես գրել եմ, որ սեփականացնեմ, ինձ ասեցին, որ գտնվում է ավտոտնակների արանքում, հնարավոր չի սեփականացնել, հետո գրեցի, որ որտիս ծառայել է Լեռնային Ղարաբաղում, նոր թույլ տվեցին։ Իսկ Նուբարաշենի բնակիչ Անայի Դեմուրճյանին ինչպես թույլ տվեցին, որտիները կեղծ թղթերով փախան, չծառայեցին հայոց բանակում, Եղան Վրաստանի քաղաքացի կեղծ որտեգրումներով։ Սա բոլորը տեղյակ են, այսի բոլորը տեղյակը Վալերի Օսիպյանի միջամտությամբ։ Օսիպյանի անունը հաճախ եք շոշափում։ Այո, Օսիպյանը Մարոզյան են կատարել, Անայի Դեմուրճյանի այս փունջ հանցագործությունները հովանավորել են։ Իսկ իշխանությունների կողմից չկա արձագանք։ Առաջին գործը գտնվում է դատախազությունում, այս 5-րդ տարին նոր կոռուպցիայի գծով գործը գտնվում է դատարանում։ Այս կոռուպցիայի մասին ես գրել եմ բոլոր իրավապահ մարմինների։ Այսինքն Նոր Հայաստանում եւս կոռուպցիա։ Այո, այո, Նոր Հայաստանում նույն կոռուպցիան է շարունակում, քանի որ նայեք, տեսեք, Անայի Դեմուրճյանին ես 5 տարի խնդրում եմ, որ ես երկաթից վարոտները հանել եւ հակահրդեայի ճանապարհը պահպանել, այսինքն կանոնը հակահրդեայի եւ ճանապարհ բացվի ձորամիջյան տարածք, որ ես կոյուղի իջացնեմ իմ սեփական տանը, փաստորեն արհամարելով կառավարության որոշումը, որտեղ որ գրածա պետք է պահպանվի հակարտեայի կանոնները, չվնասվի մյուս անձի իրավունքները։ Ճիշտ է, իրանք ասում են, որ իբր կտրոններ վերցրեք, միշտ ՀԴՄ-ը, ես ՀԴՄ կտրոնները վերցրել եմ, ՀԴՄ կտրոնները Վալերի Օսիպյանի մամայի մասին ուղարկել եմ դատախազություն, գլխավոր դատախազություն ուղարկել է պետ եկամուտների կոմիտե, պետ եկամուտների կոմիտեի քննիչները կոչեցին այդ գործը, հենա փաստերն էլ մոտս կա։ Ինչին հավատաս ես, հեկուս ես…